Հայր, հայր, սիրելի ծամաղարցիներ կամ գեղակերցիներ, ուրախ ենք, որ այստեղ ենք, որպեսի բարձրացնենք մեր տիրոջ փրկավետ խաչը և կարտարենք օրհնությունը։ Խաչը գիտեք, որ զորացավ, ով զորացեց խաչը, մեր Տեր Իսուս Քրիստոս, որտեղ նա խաչի վրա խաչվեց, ում համար մեզ է, որպեսի մեզ փրկի և մեզ փրկության օղիտա, մեր մեղքերը վերցրեց իր վրա, խաչի վրա իր այրունը հեղեց, տապեց, որպեսի մենք փրկվենք, մենք կարողանանք գտնենք ճիշտ ուղին։ Խաչը բարձրացնեն որպես հաղթության նշան, առաջին անգամ Երուսաղեմում Ակոբոս Տիարն եղբայր, և այնուհետև մշտապես խաչը բարձրացրել է որպես հաղթության նշան։ Արդյոք մենք հաղթել ենք իհարկե, որտեղ մենք հավատում ենք Քրիստոսին, չէ՞։ Այո, այո։ Հետևաբար մենք ոչ միայն խաչը պետք է բարձրացնենք, այլ մեր մեջ բարձրացնենք մեր հավատքը, որպեսզի հաղթանակած լինենք։ Եթե մենք հավատ չունեցանք, ապա այս խաչը իշխան ունենք բարձրացնենք։ Այս խաչը մենք համար պետք է լինի ստապության, զգոնության նշան, որպեսզի այս խաչով ինչ մենք որոնք։ Աստված դու մեզ բոլորիս պահապանին և մեր բոլոր առությունը որ աղոտքով այդ միրով և մի աստաված բարձը տեսենք, մենք ավելի բարձը կարտասանը կենք, սկսենք, օրդնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս ամեն, այդ Ամեն, ապրեք, ապրեք։ Եվ ես խաղությանս Տեր առաջեցո, կնկալկեցո և օղորմյա։ Օրդություն և պարքոր և օրդպո և օգուին սրպո, այժմ և միշտ և ավիտյանս ավիտենից, ամեն։ Ալելույա, ալելույա, տեսին ամեն այն ծագերկից պրկություն Աստոմերով, որ նեսեքս Տեր օրնություն նոր, զիս կանչելի սարար, Բողոս առաքելուն իկորնթասուս առաջին թղթույն է ընթերցվածս։ Սիճար խաչին կորուսելություն իմարություն է, այլ պրկեցելոցս մեզ զորություն Աստուծով։ Սի գրյալ է, կորուսից իմ Աստություն իմ Աստնոց, ես խորդս խորդականած արամարեցից, ուր իմ Աստուն, ուր դպիր, ուր քնիչ, աշխարից այսօրիկ, ոչ ապակեն իմարեցույց Աստված իմ Աստություն աշխարից այսօրիկ, կանսի իմ Աստության վնասո, ոչ ծանյավ աշխանն իմ Աստյամբ Աստված, աճեցավ Աստված, իմարության կարոզության ապրեցության էր սավատացիալը, իսկ որով է տև հրիարկս նշան հայցենց և հետանոս զիմաստություն, խմթրեն։ Մենք հարզիսուր սկաչալ են Քրիստոս, հրեից գայթակություն և հետանոսած զիմարություն, բայց գործին իսկ հոչեցելոն հրեից և հետանոսած ըս Քրիստոս Աստծո զորություն Աստծո զիմաստություն։ Ալելույա, ալելույա, Աստված մեր չեցե և ավրեցեց մեզ և գտածիս իմեզ, ալելույա, օրդին։ Բաղություն ամենեցունը։ Եվ ընթոք վայտքոմ երկյուղացությամ լվարով։ Սրպոմ ավետարանիս Իսուսի Քրիստոսի որստով անում։ Արկես Տեր Աստված մեր, պրոսում են, ասե Աստված։ Վասն խաչելության, տյարան մերո Իսուսի Քրիստոսի, և նոքարյան կանեն զա, և բարձյալ էր ինքնին, ըստաչապայտն և իլաների տեղին, որ անվանյալ իգագատն, և կոչուր եղբայրցել են գող գոտամ, ուր և խաչ իսկ հանին ըզնամ, և ընդմա երկուս ևս այլս աստի և անտի, և իմիջիս Իսուս, գրյաց և տաղտակ մի պիղատոս, և էդի վերա խաչին, և էր գրյալ Հիսուս նազով ռեցին,
թակավոր հրեից, զայն տախտակ ընթերցաբազում գիրեից, զիմոտերի քաղաք անդրտեղին, ուր խաչեցին Հիսուս, եւ երգերյալ եփրեցերեն, դաղմաներեն եւ հունարեն, ասենս Պիղատոս, քանա պետք ներեից, մի գրեր թակավոր հրեից, այլ թե նա ասաց թակավոր եմ հրեից, պատասխանի ետ Պիղատոս, զոր գրեցի գրեցի։ Տեր ողորմյա, Տեր աստված մեր, որ պատվիրեցիր մեզ եւ ասացիր, մի երկիր պագանեք երկնի եւ նրա բոլոր զարդերին, եւ մի երկրի եւ ինչ որ նրա մեջ կա, այլ եւ մի առեք ձեզ աստվածներ ձերագործ կատարված, եւ արդ մենք ծառայքները եւ հավատացյալները, որ քեզ հավատում ենք, արար ստեղծեցինք այս խաչը, ոչ նրա նույթը պաշտելու համար, եւ ոչ աստված ձերագործ աստվածներ անվանելու համար, այլ կառուցեցինք, արարեցինք այս սուրբ նշանի խաչը, որի վրա դու տարածեցիր քո ձեռքերը միածին որդի Տեր մեր Հիսուս Քրիստոս։ Այժմ ընդունիր սա մեր ձեռքերից եւ օրհնիր եսրբիր այս լինել արժանի եւ կոչել աստվածային նշան եւ երկրպագության պատճառ, համագու իշխանության, հոր եւ որդվո եւ Սուրբ Օգուին, այժմ եւ միշտ եւ ավիտյանս ավիտենից ամեն, հաղություն, ամենեցում։ Եվ ընթոք պոյտքով, Աստուծո երկիր պագեսցուր, առաջի կոտեր, որ տարածեցիր քո աշխարաստեր եւ անարատ բազուկները ձերքերը այս փրկավետ խաչի վրա, եւ կապեցիր քո այրունը, որպեսի մեզ փրկես վտանգվածներից, մահու ծառայությունից, եւ դու ինքը Տեր մեր Հիսուս Քրիստոս առարկիր քո շնորհքները ամենազոր եւ բարձյալ քո բասկով, որ այս սրբալույս միրոնով, որն է շնորհատու եւ արատաբաշ Սուրբ Հոգին, հեղվելու սրա սուրբ խաչի վրա, անուն ամենասուրբ երրորդությանը, որ զորություն ստեղծի ամենասուրբ խաչին եւ պահպանություն մեր անձերին, եւ պատճառ երկրպագության պաշտելու եւ երկրպագության վիրականգնավորությանը, եւ միոս ծագությանը, որ եւ որ եւ որ եւ որ եւ ամեն։ Տեր աստված, Զորության Քրիստոս մեր փրկիչ, դիր քո արարչական ձեռը, որ տարածեցիր այս սուրբ խաչի վրա, եւ օրհնիր այս խաչը ի պահպանություն ամենայն հավատացյալներին, որ հավատում են քեզ, այժմ եւ միշտ եւ ավիտյանս ավետենից ամեն։ Դիր Տեր ամենասուրբ քո ձեռքը այս խաչի վրա, օրհնիր եւ տուր հաղթական փրկելու բոլոր ժողովուրդներին, որ պարծենում են քո կենսաբեր անունով, այժմ եւ միշտ եւ ավիտյանս ավիտենից ամեն։ Ապրեք, եւ մի ամաչեք, որ տերունական աղոթքը գիտեք, թող ամանչի անհավատը, թող ամանչի այն, որ Քրիստոսին չի հավատում, իսկ հայմերը, որ միակ աղոթքն է, որ Քրիստոս մեզ տվել է, եթե քրիստոնյա ես, պարտադիր է աղոթքը իմանաս, եթե ոչ իման չես իմանում, գոնե տերունական աղոթքը հայմերը պետք իմանաս, եւ առանց ամանչելու, քանի տարեկան ուզում են լինի նա, 90 տարեկան, 100 տարեկան, 1 ամսական, հետո սկսում է բարբարել երեխան, պետք է հայմերը սովորի իր մոր հոր անունի հետ միասին,
եւ ամոթ չի, բարձանք է։ Բարձանք է աղոթք անելը։ Փրկություն է աղոթք անելը։ Այլ ոչ թե ամոթ։ Այնպես որ սիրելի երեխաներ, սիրելի ժողովուրդ, աղոթեցեք, որպեսզի Աստված մեզ բոլորիս հետ լինի։ Մենք շնորհավորում ենք, մենք մեր բարի մաղթանքներն ենք փոխանցում պարոն Խաչատրյանին, այս գյուղի համայնքի բնակիչ, որ ապրում է այժմ Ռուսաստանի Դաշնությունում, բայց իր սերը, իր նվիրվածությունը, կապվածությունը այս համայնքի հետ չի վերացել, այլ ընդհակառակը դեռ գալիս է եւ այս խաչը բարձրացնելով նա իր փառքի համար չի արել, նա արել է Աստծո փառքի համար, Քրիստոսի փառքի համար եւ մեր նահատակ զինվորների համար, որոնք այդ խաչի զորությամբ, այդ խաչի պահպանությամբ պաշտպանեցին մեր հայրենիքը, մեր սահմանները անսասան եւ ախախ։ Թող ձեր վարձը կատար լինի, պարոն Խաչատրյան, մենք նաեւ խնդրանք ունենք, որ ունեք այստեղ շատ լավ եկեղեցի, շատ հին եկեղեցի, այս ամբողջ շրջանի ամենահին եկեղեցիներից մեկն է, որը շատ լավ եկեղեցի է, որը կարիք ունի վերանորոգման, պայծառության, եւ վստահ եմ, որ բոլորը, համայնքի ղեկավար, բոլորը մեր համայնքացիները, բոլորը միասին մեր միջնորդության, բոժանդակության այդ եկեղեցին իր պայծառությունը կգտնի նախկին, եւ այնտեղ նորից Սուրբ Պատարագ, աղոթ, արարություններ կկատարվի։ Իսկ մենք գնահատում ենք մեր օրհնությունը գնահատանք ձեզ, այս գեղեցիկ եւ նաեւ զորավոր խաչը, որ բարձրացեցիք, եւ նաեւ մեր նահատակ զինվորներին, որ իսկապես խաչը քո պահի ձերքին մեր մի խաղություն, այ մենք խաղություն ենք ուզում, խաչի միջոցով, բայց նաեւ զենքի զորությամբ եւ մեր զինվորի, մեր հայրենիքի յուրաքանչյուր անդամի հայրենասիրությամբ եւ հայրենիքը մշտապես պաշտպանելու պարտականությամբ։ Բարձրներդ կատար շնորհավորում ենք Աստված պահապանեց։ Շնորհակալություն Սրբազան ջան։ Հարգելի ժողովուրդ, այս ամենը ինչ արվել է մեր քարոռիա պատերազմի բոլոր մասնակիցների համար, մի խնդրանք էլ ունեմ, բոլորիդ հրավերում ենք մեր Էջմիածնին քաղաքի նոր դվին ռեստորանում։ Կամբա։ Եկա։ Ողջանեք, ողջանեք։ Հանդիսություն։ Երեխեք մի վարկյան ես կոմ անցեք։ Երեխեք ես կոմ անցեք մի վարկյան։ Արեսյան, երեխեք ես կոմ, դուք էլ, մի վարկյան, էլի գնա, մի քիչ։ Հետ գնա, էլի մի հատ, հետ, էլի, լավ հետ գնացեք, երեխեք, իա, ռոբոտին մնա մի կանի, հետ գնա, Ապրիլ երկու
տալին հերոսները հողայրան պահելով Աշտարակի տաղավնին, շուքդ մնա իմ ապավեն հովանին, ուր էլ թրչեմ, ինչ աշխար էլ թափարեմ, նորից ետ գամ ու քոտան մեջ ծվարեմ, ու թե մեռնեմ, քո գրկի մեջ մեռնեմ թող, հայոց աշխար, հայոց երկիր, հայոցող. Մարդի ահարկի ձեռնից, սիրտս թթրած մորի զարկից, Արմենակ, հարամ, աբաջան հայեր, ձեր այդյան գնով պահիք հողը մեր, Մարտակերտ շուշի ու Ստեփանակերտ պահեք հայ քարիս, կերպարը հավետ, հնդացին ձենքերն ահարկու կերպով, քանի որ խփվում են հայերի ձեռքով, հայոց աշխարի ամեն բուր հողում, քազինվորների արյունն է երում, Հարող թպարտ ու տոկուն երթով, ծնցում է հիմա հայոց հողն անգին, զենքը չդրեց մեր հայ ֆիդային, հայոց պանցալի երագունի տակ, գնացինք դարձանք հողին նահատակ, և այդ ժամ գրվեց կտակ նորորյա, հայը եղել է գա ու կմնա, անկախ նրանից թուրքն ինչ է ուզում, հայ զինվորը միշտ սահմանն է հսկում. Թոպայի միջով անցար, զենքդ պատվով վայր դրիր, հայրենիքդ պաշտպան դարձար, ազգիս խաղաղ կյանք բերիր, նորից եղել ցանկացողին, հատուցողիր արժանին, փառք ու պատիվ քեզ ծնողին, հայրենասեր դարձնողին, անկաություն դու մեր լույսն ես, հայոց բանակ հաղթական, ազգիս պահպան ու մեր հույսն ես, մեր հայ զինվոր առնական։ Նվիրվում է Գոր Կիրակոսյանին, հեղինակ Ռիպսիմե Ավետիսյան քառակուսի։ Լուսաբացները լի են դագնապով, լուսաբացները չարագույս կոչնակ, անքուն գիշելու է լրության խորքից,
Ոստու ձայնով եմ առառավոտը, դառնում լուր օրհնանք, լուսաբացները զանգով եմ բացվում, հեռողսային բարձ խոսակցությամբ, բարի լույս բալես, ինչ կա, ինչ չկա, մամ ջան շատ լավ ենք, դե ծառայում ենք ձեզանից ասա, բալես, գիշերը սիրտս անգիշ չեր, կարծես բարձ աչքով վատ երազ տեսա, էլի սկսեցի, դա վելի մամա, խաչ մոռանամ, հեռողսիս մեջ փող չկա, գիտես, մամ ջան կես ժամից կլիցքավորես, ես այն երեխուն բան պիտի ասեմ, խոսակցությունը մեր կիսատ մնաց, դե գիտես էլի, հիմա անհամբերս ասում եմ մամ, ասաց ու ժպտած իմ որը հայոց, վազեց ու նստեց հացի մեքենան, շեց դիմացի դիրքեն նանարիկ, ուրհացած սնի կրվող տղերքին, իր ընկերներին, երբ հրամանը լինի կատարված, երբ որ զորամաս հասնի անփորձանք, կզանգի նրան, գործ կա ասել էր, համբեր իր մի ժամ, ետ գամ կզանգեմ, սպասիր իմ սեր, ու սպասում էր աղջիկը լարված, հեռախոս նամուր ափի մեջ սխմած, ռոպեներն այնքան ծանր էին անցնում, վարկյաններն անվերջ ձգվում էին, ձգվում, դառնալով մի դար, զանգում է գորը, շատ անհանգիստ է, մամ ջան, ինչ եղավ լիցքավորումը, դպրոցից արդեն դուրս եկավ, բալես, խանութ եմ հասնում, ինչ անհամբերն ես, գոր, ինչ դսում ես, հեռախոսի մեջ ինչ որ աղմուկ է, մոտ կրակոցի ձայներ են լսվում, կորչում է ձայնը պայտակ հանկարծ, հեռախոսի մեջ ռումբերի պայթյուն, հետո լռություն, գոր, դու որտեղ ես, էդ ինչ ձայներ են, ու մեքենաս էր, մի քիչ անսարք է, գոր, բալես չի լսվում, ալու, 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 աստված իմ, ինչ է կատարվում, տես, փրկիր որդուս, եվ լիցքավորումն արդեն արված էր, մայր հոգոց կաշեց, սրտում տագնապես, փորձեց որդու հետ նորից կապնվել, բայց զանգն արդեն անպատասխան էր, ուշ ես, շատ ուշ ես, մոր ականջներում այդ անպատասխան, զանգի զնգացը բաղոք ու ճիչ էր, իս սիրտը թռել ու կոկորդի մեջ, գնդասեղի պես ամուր խրվել էր, կարծես խեղթվում էր, թավից ամրացած, ասես քարացած, հեռախոս նամուր ափի մեջ սեղմած, աղջիկ մուսա տեկվել էր բարձին, աչքից կախվել էր, արցունքի ցավոտ ծանր մի կաթիլ, հեռախոսի պես աշխարհն է լռել, երկին քփլվել, մութը պատել էր, զինադադարից վարդյաներ առաջ, գորի սիրար սիրտն աշխարհի հետ կապը խզել էր, բայց նոր մի կապով կապվեց իր ազգին, նրա պատմության ու նրա բախտին, գորի պես քանի հերոստղաներ, այդ օրենի մեջ դարձան նա տակ, անմահ անուններ։ Ահ, ինձ էլ խոցեց թուրքի գնդակը, իմ ժամն է։ Սարերա ռաջ երդվել են մեր հաջերը, որ ասկյալ ինչ մնա մեր էր գիրը, դայ հայոց պատմությունը վերկայում, որ մեր ազգի կաջերը չեն խոնարվում, դայ հայոց պատմությունը վերկայում, որ մեր ազգի կաջերը չեն խոնարվում, բարդում առան ու նիշեն կայ կաջերին, առդույին ադրանիքին շայուսին, որ թե կանգնեն մեր երկին ու պայրովին, դե եկ երկեն ձենքներ ամցի շատատով,
զորանամ ծովից ծով Հայաստանով, իշպես Արցախում տարածած ճակատով։ Ներկեք թերթենք պատմության մեջերը, կտեսնենք, որ անաղթեն մեր խաչերը, երագույն դրոշն է հայի պարծանքը, ուղտատեղին է աղթամար ամանքը, երագույն դրոշն է հայի պարծանքը, ուղտատեղին է աղթամար ամանքը, անմուն առանում հիշենք այ Արգույն անդրանիկի չավուշին, որտեր կանգնել մեր երկրուն ու բայրոնին։ Դե եկ եկ երկվենք նրածի շատակով, հսորանամ ծովիսով Հայաստանով, իշպես Արցախում տարածածանակով։ Oh, yeah.